Bahrenam te uzvim. Es amen ինչի մասին ի՞նչ կապավեց։ Մեր ժողովրդի հետ։ Ուրախ երաժշտության նվագելու համար հոգիդ պետք է որ ուրախ լինի, եթե հոգիդ ուրախ չի, անհնար է, չգիտեմ։ Արցախ հիմա ոչ մի տեղ չկա, ոչ մի տեղ։ Մի երկու երկրներում եղել եմ, Բեյրութում, Սիրիա, Ֆրանսիա, որտեղ եղել եմ, Արցախն ուրիշ է, այսկական դավայրը Արցախն է։ Բերում եք են Սարը, հայ ես Սարը, վերջում ունում է մեկ էլ են, վեր բիզ բլուր կա, վերջում է։ Բերում ես վերջի Սարն էր փոքր, հեռու, ձախի որա, հեռու, ես մեր մարդունը Ղուրուչուխն է, 100% նման։ Սես ու արդնանում եմ, մեր Ղուրուչուխը սրանց մի երկու անգամ հեռու, բայց ինքն է, իսկ այն դեղ Արագազն է երևում, ես Արագազն էլ են ինչքան երևում է, չէ, նրա կեսի չափ մեր տնից, որ նայում ենք են շարտարի նինգի ու արանքով հեռու, քիրսա Սարն է, որ ձյունը նստում էր, հիմի ոնց որ բերած իրար մոտ դրած էլ, չգիտեմ թե այս, հուզվում էլ է, հուզվում եմ, ամեն առավոտ նայում եմ։ Մանուկ հասակից ես, ասենք են ժամանակ շապատորերի կինոց ուսադուրն որ դպրոցականների համար, մնացի կինո ուրեմ ընդեղ հեղնար աղպյուր կինոնկարն է, հեղնար աղպյուր, ընդեղ տխուր պատմություններ ագնում և այդ տխուր պահերին դուդուկի ձյան նահնչում, Հովերն ընկան, բան, Վաչեղ Հոսեփյանն է նվագում, իրա նվագն է, երջանկայի շատակ։ Այդ տխուր մոմենտներին ես թակուն լացում է, ել դետ բուդուկի ձենը ազդմա մարդով, տեմբրը, ուտենց ինձ համար շատ հարազատ դարձավ է ձայն ու դուդուկի։ Անդրկովկասյան դուդուկահարների մրցույթ կար են ժամանակ, ինձ էլ հրավիրեցի, բայց ես դուդուկ չէի նվագում, դեղ կլարնետի ուշտուկով շվի կար մանկական պլաստմասի, այդ հրավիրեի մասը ձայնոցը հանում էինք, այդ ուշտուկը ամրացունում ու տենց լարվասկը սարկում նվագում, ոչ դուդուկի տեմբր է, ոչ կլարնետի բամբի տեմբր, ես այդ ձևին երկայացա ու դետեսա, որ դուդուկը տա ինչ գործիք էլ է, ասի անպայման պիտի առեմ, մի հատ դուդուկ, մի զուրվա, մի շվի առը, ու ատարեց են սկսեցի ես պարապել, միջե հիմա էլ միշտ զբաղվում եմ, դես հայտնի պատճառներով հասկանալի է, որ արդեն տարուկեսի ծավեր այդեն չենք զբաղվում, բայց հնարավոր չէ էլի, որ գործիքը գոնե մի անգամ ճակարծին ասացիք մի երկու նոտա պչես։ Արցախում ես խորհրդային միության բանակից հետո, որ վերադարձա գյուղ, մի տարի թե ինչ կան աշխատեցի տեղի նոր կայան կար, 150 կետանոց հեռախոսների ժամանակ գյուղում հեռախոսակարան են տեղդել, տա աշխատեցի, որից հետո այդ ղեկավարության են ժամանակվա այդ վերաբերմունքի պատճառով, ինչպես շատ շատերի գյուղը լքեցին, ես եմ հողեցի եկա Մարտունի, մեր շրջենտոն, ու աշատանք հանցատեղի մշակույթի տան քնար համույթում, իկնագործ, պատերազմից հետո կանչեցին այդ համույթում, աշատանք հանցա որպես համույթի տնորեն և երաժշտական ղեկավար, երաժշտական մեր արվեստի դպրոցից էլ
Ընթերցին, որ դա դուդուկի բաժին բացեն։ Առաջի անգամ չկար։ Դե բնականաբար ես շահամազայնվեցի, որովհետև ես ասում եմ բարձրագույն չեմ ստացել, ես չեմ կարող առանց այդ գիտելիքների կամ դասավանդեմ, դա պետք է։ Էդ շատ ասացին մի օր երջանկա հիշատակ Գյորգի Մինասովը, եկ մեր տնորենը Ալվինա մեր Զորանդ էր ընդեղ երաժշտականի կանչեց, ասաց, ուղի չես աշխատում, էլ ասի, բա ես ձևի, ես ձևի, ասում, այդ տղա դե փոքր երեխա որ գալիս է, բանայիմ անում, բացատրում են սովորում է, մի երեխո չափ չկա, ասի, բա կանեմ են, բայց դե վերջ տեղից սկսեցի դասավանդել, հարցնելով, ամեն ինչ հարցնելով, կրկնելով, ինչը մտածա, ու չարտարից էլ հրավիրեցին, էլի մշակույթի տան երաժշտական դպրոցում դուդուկի բաժին, դա էլ աշատ, 12 տարի մի հատեղ համատեղ աշխատեցի ես, հետո աշակերտներս դասավանդեցին, մեկը ճարտարում, մեկն է Մարտունում, աշակերտներ շատ ունեմ, այդ 12 տարում, պատգամս նայա, որ մաքուր երաժշտություն սովորեն։ Ինչքան այս ժողովրդին հայտնի է դուդուկը, ասում եմ, որ սկզբից դա մի ամբողջ երեգից են սարքել, պատկերացրեք, այս երեգը կա, երեգը, ինքան երկար է եղել, ասենք հաշվեք, թե սա երեգն է, Ստեփան Չկալի մի ամբողջ մարմինը, չէ, սարքել են, ասենք լարվածքը դրել են, նվակել են, սաղ եղեգիցը, դե հասկանալ է, մի օր երկու օր միան միշտ որ նվակում է, զղամիշը նստում է, չէ, ասենք, բա պետի փոխեն, որ պետի այս գործիքն էլ շպրտեն, ինչ անեն, այդ որ ասում եմ ժամանակները մնացել էլ է, Միխելով Մարտ մտածել է, որ սա կարելի է առանձնացնել մի պինդ, ասենք, բանից սարկած, որ սա միշտ մնա, փոխվելու համար սա փոխվի մենակ էլի, ու տարբեր ծառերից պատրաստել են, ասենք բանձին ծառից պատրաստել են, չգիտեմ, ամեն, տեսեմ են, որ ծիրանը ամենից երաժշտական փայտն է, այդ փայտը, բայց այն էլ ոչ բոլոր ծիրանիները, ասենք են ծիրանիկա, որ Հայաստանում ասում են ղրտեղ, ղր, ասենք այդ դրսում, որ չեն ջրում, այդ քարքար օդտեղ, կավահող բանտեղ, որ են վերևից սիջած անձերը, որ ինքը սնում ազիք, չէ, այդ, համել նրա բերքը մեզ մեզ չլնում, իսկ այդ բերքը մեզ մեզ չլնում, ասենք են կան ինքը սնում չտարես, այդ բերքին իրա պետին է, իրա ուժը ունում, պետի խլությունը շատ ուժ է առնում. Thank you.
Սանոր վիճակի մեջ անում են ժբախտություն տեսնում ինչ ողքի է ուզվա մի կերպ մի բանով իպր թե մի բանով դից մի քիչ մեղմացնելի դե երաժիշտ դիմատրիկ Նստիկյանտա մանամատ էդ գործիք էն գործիք շելի որ ասենք դուդուկը հենց դուդուկի տեն բորը ոնց որ մեղմացնում էլի էդ դուդուկի էդ երևեշների տակ դու արտահայտում ես ասիք կա չէ կանայք ասենք լացում են Հայաստանում թե տղա մարդ չի կարող ընտես լացի որ ասում են լուրա բայց այդ գործիքը ոնց որ այդ ապրումներ այդ արտաբերն ասելիս ես մի բան իմի ջանը ես որ նվագում եմ աշխարհից վերանում եմ էլ ասեմ առաջել ես որ նվագում եմ կողքս որ ինչ չեմ ես չեմ նկատում միշտ չհաչացնեմ արդեն մտնում եմ ես այդ Երաշտան մեջ էլ, եթե տենց չլի չեմ պատկերացում, նվագեմ, բաս ուշք սխելք սենդին, ծարին նայեմ կամ են, չի լի տենց։ Դե իրի գունն ասել, նստում եմ, եթե չեմ էլ նվագում, հանում եմ ձեզ գործիքները, նայում եմ, մաքրում եմ, դունում եմ, ձերս պետի գործիք ենք ընկտնի, եթե չէ ինչ որ արդեն ես վակում աստեղծում էլի, արդեն գիտակցական էլ ինչ-որ վնասատա։ Հորենք եթե ուզենից դուժ է, պատժել, Հավատարին մի տեղամ մեն ձևի լավ ապրին, բայց գործիք չտեսնեմ, մեն ձև անեն գործիք չտեսնեմ, մի տարդեն աշմիս թե ես բանտախությում եմ, պատյասում եմ Դա աշատում էին, բացտը իմ աշատանքը պաստոր են, չկատեք յուղ տեղա, Աշատանք չկա, ես երաժիշտ եմ, ճիշտ է 65 տարեկան եմ, բայց ես գործող երաժիշտ եմ։ Դեմ սպորտ չէլի, թե ասենք այդ հայր մետր արդեն չեմ կարող ազել հասցնել։ Արվեստ իմ մեջ ընդհանրապես ստեղծագործակ աշատանքի մեջ, որ ժամը ոչ էլ տարիք։ ...